Ուշադիր լսեք ինչ եմ ասում, շատ ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Ամեն մեկիդ տուն ու տեղին ա վերաբերվում, ամեն մեկիդ ունեցվածքին, կյանքին ա վերաբերվում։ Հայաստանի Հանրապետության այս տարվա պետական բյուջեի սաղ եղած չեղած փողը 7 միլիարդ չի հասնում։ Ակնկալվող փողը, մուտքը 7 միլիարդ չի հասնում։ Ծախսը արդեն գրած ա 8 միլիարդի չափով։ Ինտերնետ ունեք, մտեք, ստուգեք ասածներս։ Էս ի՞նչ ա նշանակում, որ այս տարի եւս 1 միլիարդ 1000 միլիոն դոլար պարտք ա վերցնելու։ Պոզի տղեն։ 14 միլիարդ դոլար հասավ սրա 7 տարվա կառավարման ընթացքում Հայաստանի պետական պարտքը։ 14 միլիարդ դոլար։ Էս նշանակում ա, որ էս պոզի տղեն կնգա հետ միասին չտեսի նման աշխարհը ֆռռալով գրփում ա ինչ կա չկա, առանձնատներ ա որ ծնում թողում ա ստեղ այնտեղ տարբեր երկրներում, Սերժի հետ կիսվելով ու հենց դրա համար էլ եղած կոմպրոմատները չի հանում, չի ճպացնում, որ սա սիկտիր ելնի մեր կյանքից ու մեր երկրից։ Ու էս նշանակում ա, որ Հայաստանը արդեն ծախած ա։ Էս նշանակում ա, որ Մեղրին արդեն չկա։ Էս նշանակում ա, որ Արցախը ծախեց, որ այդ 5-6 միլիարդը լափի, հիմա Զանգեզուրն ա ծախում, որ մնացածը լափի։ 14 միլիարդ դոլար ոչ ոք չի կարողանալու երբեք փակի։ Ոչ մի հնարավորություն Հայաստանում չի լինելու։ Հələ մի հատ մտածեք, ուր ա գնացել այդ փողերը։ Էս պոզի տղեն իրա թուլլեկի հետ միասին մսխեց ու մսխում ա ոչ միայն հայկական գենոֆոնդը, հայ մարդկանց կյանքերը, այլև ծախում ա Հայաստանը բառի բուն իմաստով քեշ փողով։ 14 միլիարդ դոլար դառավ արտաքին պարտքը, այսինքն 6-ին 18 թվից գումարվեց եւս 8 միլիարդ, ուր ա գնացել, բացի Աննայի սումկեքը, դրանց առանձնատները, Կանադայից բռնած Ամերիկայով պրծած տո մնացած տեղերն էլ հետը, ուր ա գնացել։ Ո՞վ ա սրա դիմաց բան տալու, սրա դիմաց տալու ա ժողովուրդը, ինչ ա տալու, արդեն տվեց Արցախը, արդեն գրեթե տվեց Զանգեզուրը, Մեղրին էլ չկա։ Շարունակաբար տալու է Հայաստանը։ Հայաստանի Հանրապետությունը լուծարվելու է, եթե սենց գնաց, եթե ոչինչ չփոխվեց։ Հայաստանի Հանրապետության մեջ ձեր տանները, տեղերը, մեքենաները, գարաժները, ունեցվածքները, բիզնեսները, այ կենդանացած հասարակություն զրոյանալու է, կորելու է, բառի բուն իմաստով։ Գոնե սրանից վախեցեք։ Չեք վախենում արժեհամակարգ կորցնելուց, չեք վախենում ինքնություն կորցնելուց, չեք վախենում սեփական կյանք կորցնելուց, հարազատի ընտանիքի կյանք կորցնելուց, այսինքն անվտանգության սպառնալիքը հաշվի չեք առնում, վախեցեք գոնե ջեբերները դատարկելուց, գույք, վեշ կորցնելուց։ 30 քանի տարի սպանում էին կրթությունը, նսեմացնում, ոչնչացնում էին մանկավարժին, ազնիվ պարկեշտ աշխատողին, ստեղծող ու արարող մարդուն հենց սրա համար, որ անասնացած հասարակությունը ուղղակի դեբիլացած վիճակով հանգիստ նստի ու սպասի, ոնց են քեշ, նաղդ փողով ծախում իրանց։